քաղաքացիական հասարակություն ձևավորելու համար առաջի խոսքը ասել է Ներսես Շնորհալին 1116-1114 թվականներին։ Ուրեմն գլխավորում միասնություն, երկրորդայինում ազատություն եւ սեր ամեն ինչում։ Այս սկզբունքը պետք է որդեգրեն յուրաքանչյուր քաղաքացիական հասարակություն ձևավորող, զբաղվող մարդիկ։ Ավետիք Իսահակյանից մի մեջբերում եմ ուզում անել, որ ասում է, թե ես ձեզ ասում եմ, կգա ոգուսով, եւ դուք կքաղցեք ճոխ սեղանի մոտ, կընկնեք մուրալու հարբած որկորով հրեղեն խոսքի, վեհ խոսքի կարոտ։ Այո, այսօր ճիշտ խոսքի, ճիշտ ապրելակերպի կարոտ ենք, ճիշտ մարդու կարոտ ենք, ճիշտ խոսքի, այն գաղափարական, խորքային, ազգային խոսքի կարոտ ենք մնացել։ Այո, դպրոցներ անելու շատ բան ունեն։ Եվ ցավում եմ, որ դպրոցներից հանեցին քրիստոնեական հայոց պատմությունը եւ ինչ են բերել դպրոցում, չեմ ուզում այսքանի մոտ խոսել։ Չեմ ուզում այսքանի մոտ խոսել։ Պատկերացրեք, ազգայինը հանում են, հոգեվորը հանում են։ Զարմանալի ինչու համար։ Եվ դրանց գրքերը տեսնում ես, եթե դրանց գիրքը կարդաս, դու ես կարդացել եմ, ես չգիտեմ, մազերս բիզբիզ է կանգնել։ Այո։ Եվ մի բան ասեմ, որ ասում է, ով ատում է բարեպաշտին եւ սիրում է ամբարիշտին, միևնույն չարիքն է գործում։ Գիտեք, այսօր այն մարդիկ, ովքեր պաշտոնի համար, որ իրենց ինչ-որ մի հատ թուլապ հայ պիտի գցեն, գովերգում են դավաճանին, կանգնում են այնպիսի մարդկանց կողքին ու ճշմարտությունը չեն տեսնում։ Յանի իրանք հեչ բանի խաբար չեն, իրանք տեղյակ չեն, սիրուն կոստյումը, գալստուկը Ժիրինովսկին, որ ասում էր, ողորմի քեզի, հասկանալի է։ Մենք իրար նմանություն ունենք Ժիրինովսկու հետ, ասեմ ձեզ, նկատի ունեցեք, հա։ Մեր բնավորությունները իրար նման են, հա։ Ողորմի իրան։ Ուրեմն սրանք յանի չեն տեսնում, բայց գիտեցեք, որ ամոթ է, ամոթ է, դուք այդ ամեն ինչը լավ տեսնում եք, ջահել, ոնց եք գնացել այդպիսի մարդկանց հետևից ու այնպես է ազատ, այնպես է։ Մեկը կյանքում այս քաղաքում ընդհանրապես ոչ ճանաչել ենք, ոչ դրել ենք, ոչ վերցրել ենք։ Հələ պատկերացրեք, քաղաք կառուցողին սարքել են, մեկ-մեկ ինձ ինպես բաներ են ասում, ինձ են խոսում, ես կսեմ այ մարդ, ես լավ մարդ եմ, վատ բան չեմ երել, սրանք ինչ են, գրողի պես ենք հետևես։ Գրողն եկնի ձեր հետևից, մեկ-մեկ մամը սկսեր ողորմածի, ողորմի քեզի մամ ջան։ Եվ ուզում եմ Աստվածաշնչից բերել ևս մի կարևոր պատվեր, այդպես ասեմ։ Եթե իմ պատվիրանները պահեք, դուք հալածական կանեք ձեր թշնամիներին։ Նրանք սպանված կգնեն ձեր առաջ։ Ձեր 5 հոգին հալածական կանի 100 հոգու, իսկ ձեր 100-ը բյուրավորների։ Ձեր թշնամիները սրի հարվածներից կգնեն ձեր առջև։ Ինչքան մենք Աստծուց հեռացանք, այնքան Հայաստանը բզկտվեց ու տրվեց թշնամուն։ Մենք երբ ապավինել ենք Աստծուն, երբ պահել ենք Աստծո պատվիրանները, երբ աղոթքին, ճշմարտությանը սատարել ենք ինչ որ տրված է պատվիրանների մեջ, պահել ենք, հիշեք, մենք ունեցել ենք հաղթանակ։ Հիմա էլ ուշ չէ։ Հավատացեք, երբ հեռացել ենք Աստծուց, երբ հեռացել ենք եկեղեցուց, երբ բողոքականները լծվել են Հայաստան, երբ մամոնայի համար ծախել ենք մեր այն հավատքը, որ պարծենում ենք, մեկ-մեկ ասում ենք առաջի քրիստոնյա պետությունն ենք։ Այո, պարծենալու տեղ ունենք, որովհետև դրախտը գտնվում է Հայաստանում։ Դրախտը Աստված մեր ձեռքից առավ եւ տվեց թուրքին, դա Բինգյոլն է, որ մեր դիմաց է։ Բինգյոլը, որ Ավետիք Իսահակյանի երգն էլ որ կա, Բինգյոլը գտնվում է, հենց դրախտը գտնվում է Բինգյոլում։ Նոյի տապանը կանգնեց Արարատ լեռի կատարին եւ ասում է, Ադամը իր մեղքերը քավում էր հայերեն, Նոյը խոսում էր հայոց լեզուն։ Նոյի գերեզմանը գտնվում է Նախիջևանում, Նախիջևան նշանակում է Նախիջևանել, այսինքն առաջինը Նոյը իջավ Նախիջևանի տարածքը եւ կոչվեց Նախիջևան։ Ամբողջ մարդկությունը հայոց ազգից է առաջացել։ Լավ իմացեք, ուրեմն բավարները, գերմանացիները, իրենց նախահայրերը բավարներն են, ասում են, որ մեր նախնիները իրանց այդպես բանը, իրանք են ասում, մենք չենք ասում, որ մեր նախնիները եկել են Արարատ լեռի հատվածից, մեր նախնիները հայեր են։ Անգլիացիները եւս ասում են, որ մեր նախնիներն եկել են ուրեմն Հայաստանից, Արարատ լեռից։ Իսպանացիների, բասկերը նույնությամբ, այսինքն մենք պարզենալու տեղ ունենք, բայց մենք մեր պատմությունը չգիտենք։ Հայաստանի ղեկավարները ասում են, թե այս գրաված տարածքները մենք օկուպացիա ենք արել։ Ինչ օկուպացիա, երբ որ 100 տարվա պետության մասին է խոսքը։ Հայոց բնօրրանն է, ինչքան պեղեց, ամբողջ գերեզմանները հայկական են, ինչքան պեղեց, հանկարծ DNK անես, կտեսնեք, որ բոլորը հայեր են։ Եթե ասում են աղվանական գերեզմանները, մեր պապերը այս եկեղեցիները աղվաններն են, ուրեմն ստեղծել մեր պապերը աղվաններ են։ Բայց այդ պապերը, որ աղվաններ են, աղվանական եկեղեցիներ են, չեք քանդում, այ բարբարոս ազգ, այսինքն ձեր պապերի եկեղեցիներն էլ եք քանդում, եթե ձեր պապերը աղվաններն են։ Այսինքն, պատկերացրեք, հայոց ղեկավարները չեն կարող, պատմություն չգիտեն, որ կանգնեն դրանց ասեն, ինչ օկուպացված տարածքների մասին է խոսքը, երբ որ Հայաստանի բնօրրանն է, երբ որ հայոց երկիրն է, մի հատ ծափ տվեք ջիգարով։ Եվ վերջացնելով իմ խոսքը, ուզում եմ ասել, իմ ընդդիմությանը եւ Հայաստանի Հանրապետության ընդդիմադիրներին Գրիգոր Տաթևացին ասում է. շատ կարևոր է ընդդիմությունը։ Եթե ուզում եք երկինը զարգանա, անպայման պետք է այդ երկրում լինի ընդդիմություն։ Եվ օրինակ է բերում, ասում է, ծառին ընդդիմությունը քամին է։ Ինչի համար է քամին ծառին, որպեսզի ծառը ուժեղացնի իր արմատները։ Հիմա եթե առողջ ընդդիմություն է, ես կողմնակից եմ, բայց եթե պիտի Լևոն Իշտոյանի ֆինդերն անեն, ես էլ ոչ ջարդող եմ, ես էլ հսկատ եմ տալու։ Հետո մի բան էլ ասեմ, ուրեմն իմ պապերս 1700 թվականից էստեղ են։ Մենք Ղարսից ենք եկել, բայց ես ինչ գյումրեցի, լեննականցի եմ դասում։ Նիկոլայ առաջինի օրոք, Նիկոլայ երկրորդի օրոք, Այրուն Արբու Ալեքսանդրի, չգիտեմ, մյուսի բոլորի օրոք մենք մեր ազգանունը լիդերների շարքում է եղել։ Մենք պետությունով, մենք պաշտոնով, ինչ որ որևիցե մեկով անուն չենք ձեռք բերել։ Մեր արունը այդպիսին է, մեր կատը այդպիսին է։ Օրեր կան, բաներ կան, ամեն ինչ չափի մեջ, ամեն ինչ հարգանքի մեջ, ամեն ինչ ճշմարտության մեջ իրար տեսնելու ենք։ Բոլորս իրար տեսնելու ենք, սրանք էլ կգնան, ես էլ կգնամ, դուք էլ կգնաք, բայց կմնա մի բան։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ հիշվում է տարեդար։ Շնորհակալություն։